Սիրելի ընկերներ, վերջին տարիներին մենք դժվար օրեր ենք ապրել։ Մեծ կորուստներ ենք ունեցել։ Մենք կորցրել ենք մեր հայրենիքի մի մասը։ Մենք կորցրել ենք մեր ընկերներից շատերին։ Այսօր մենք ընկերներ ունենք Ադրբեջանի բանտերում։ Այսօր մենք ընկերներ ունենք Հայաստանի բանտերում։ Միշտ հիշեք, մեզ իբրև ազգային ուժ հալածում են ոչ միայն մեր անցյալի և ներկայի համար, այլ ապագայում մեր գործունեությունը և դերակատարությունը չեզոքացնելու համար։ Մենք մնացել ենք Հայաստանի թշնամիների, ներսի և դրսի թշնամիների կոկորդին։ Մեր բեռը մեծ է, պատասխանատվությունը անչափելի։ Մենք պատասխանատու ենք մեր 135-ամյա կենսագրության առաջ, մեր նահատակ ընկերների առաջ, մեր հայրենիքի և պետության առաջ։ Հետևաբար, մենք սխալվելու, հոգնելու, դանդաղելու, նահանջելու տեղ չունենք։ Եվ ես ձեր բոլորի անունից, Հայաստանի կազմակերպության անունից հայտարարում եմ, որ առաջիկա պայքարում Հայ հեղափոխական դաշնակցությունը ունենալու է առանցքային դերակատարություն։ Մենք ունենք մրցունակ թիմ, պահանջված ծրագիր, կամք և վճռականություն գետնի վրա, ասֆալտի վրա կռիվ տալու, հակազդեցություն ձևավորելու և այս չարիքի իշխանության վերարտադրությունը կանխելու համար։